գործընկերներս ներկայացրեցին, որ իրականում մեր 500,000 համաքաղաքացիներ հայտնվել են ծայրահեղ խոցելի սոցիալական իրավիճակում, ըստ էության պետությունը իրանց սոցիալական ապահովություն իրականացնում է մնացորդային սկզբունքով, եւ կենսաթոշակների աճը էապես զիջում է եւ աշխատավարձների աճին, եւ հնայի աճին, եւ բյուջեի աճին եւ այլն, հա։ Եւ մենք այսօր ձեր համար պատրաստել ենք որոշակի իլյուստրացիաներ, որ մենք հիմա ցույց կտանք։ Էդիտա ջան, խնդրեմ, այստեղ էլ ցույց տուր, ես մտածի, որ այստեղ էլ կարող եմ ցույց տալ, հերթով կարող եք երկուսին էլ նայեք, հա։ Ուրեմն այս սլայդի վրա պատկերված է կենսաթոշակների աճը 2018-ից 2025 թվականներին։ Բոլոր թվերը, որ մենք օգտագործել ենք, դա մեր վիճպետվարչության թվերն են կամ էլ կառավարության թվերն են, բյուջետ, իրենց կայքից վերցրած բյուջետային թվերն են։ Բոլորը պաշտոնական են, ինչ որ իմաստով պաշտոնական թվերը նաև թեր գնահատում են իրական խնդրի խորությունը, հա։ Տեսեք, միջին կենսաթոշակի աճը 7 տարիների ընթացքում այս վարչախմբի եղել է 22%։ Այն դեպքում, երբ որ նույնիսկ պաշտոնական վիճակագրությամբ գնաճը այդ նույն ժամանակաշրջանում եղել է 26%։ Ընդ որում սա սպառողական գների աճն է, ըստ էության նա չի արտացոլում, օրինակ են, որ գույքահարկը այդ ընթացքում մի քանի անգամ բարձրացել է եւ դա թոշակառուների վրա հավելյալ բեռ է, որովհետեւ գույքահարկի արժեքը չի մտնում ուղղակի սպառողական գների զամբյուղի հաշվարկի մեջ։ Իրական կյանքի արժեքը էապես ավելի շատ է բարձրացել։ Եվ այն ինչ որ պարոն Հակոբյանը մինչև այդ ասեց, նորից ուզում եմ կրկնեմ, այսօր կենսաթոշակառուն միջին հաշվով ավելի վատ է ապրում, քան թե նա ապրել է 7 տարի առաջ, երբ որ այս վարչախումբը եկավ իշխանության, քանի որ նա ստանում է ավելի փոքր քանակությամբ միջոց իր գնողունակության պարիտետով հաշվարկած, հա։ Հիմա արդյոք սա արդարացված է, որովհետև մեր ընդդիմախոսները գործող վարչախմբից պետք է ասեն, գիտեք, մենք հնարավորություն չունենք, մենք պաշտպանական ծախսերն ենք մեծացրել եւ այլն։ Հիմա տեսնենք արդյոք ինչ է տեղի ունեցել այս ընթացքում։ Ուրեմն նախ սկսենք կենսաթոշակային ֆոնդի փոփոխությունից։ Սա երկրորդ սլայդն է։ 7 տարիների ընթացքում բյուջեում կենսաթոշակային ֆոնդը աճել է ընդամենը 17%-ով։ Հա, եղել է մոտավորապես 300 միլիարդ դրամ, դառել է մոտավորապես 350 միլիարդ դրամ, կլորացնում եմ թվերը, էական չի, 1 միլիարդ էս կողմ ենք, ընդամենը 17%-ով աճել մեր պետական բյուջեում կենսաթոշակային ապահովման ուղղված միջոցները։ Ի դեպ ասեմ, որ ձեզ այդ ընթացքում կենսաթոշակառուների թիվը աճել է 458 հազարից 501 հազար, ինչպես ասաց իմ գործընկեր պարոն Կամենդացյանը։ Հիմա արդյոք արդարացված է այդ թիվը։ Հիշեք, 17% աճ ընդամենը, հա։ Ուրեմն պետական բյուջեի ծախսերը այդ ընթացքում, հաջորդ սլայդը, աճել են 135%-ով։ Այսինքն կենսաթոշակային ապահովումը աճել է ընդամենը 17%-ով, իսկ ամբողջ բյուջեի ծախսերը 135%-ով, ավելի քան երկու անգամ։ Այսինքն բյուջեում միջոցների աճը ավելի քան բավարար էր, որպեսզի կենսաթոշակներն էլ աճեին, օրինակ, երկու անգամ այդ ընթացքում։ Բայց եթե կենսաթոշակները չեն աճել երկու անգամ, ապա ի՞նչն է այդքան շատ աճել բյուջեում, ուր է ծախսվում մեր բոլորի կողմից, մեր հարկատուների կողմից վճարվող միջոցները։ Հիմա հերթով ձեզ ցույց տամ մի քանի շատ պարադոքսալ բաներ։ Հաջորդ սլայդ։ Ուրեմն սա պետական պարտքի սպասարկմանը ուղղված միջոցներն են։ 2018 թվականին մեր բյուջեում պետական պարտքի սպասարկմանը ուղղվել է 141 միլիարդ դրամ։ Այս տարի 395 միլիարդ դրամ։ Համարյա եռապատիկ աճ է տեղի ունեցել պետական պարտքի սպասարկման համար։ Կասեք, ինչպես է դա հնարավոր, աբսուրդ է, ինչպես է դա հնարավոր։ Շատ պարզ, աճել է ոչ միայն պետական պարտքը, այլև պետական պարտքի սպասարկման արժեքը։ Տեսնում եք այստեղ թվերը, 4,5%-ից, այսինքն պետական պարտքի տարեկան 4,5%-ից, էֆեկտիվ տոկոսադրույքը դառել է 7,5%։ Սա մեր փառահեղ ֆինանսների նախարարը, ֆինանսների նախարարությունը, փոխվարչապետները, վարչապետները միասին վերցրած մեր պետական պարտքի սպասարկման տոկոսադրույքը 4,5%-ից 7 տարում բարձրացրել են 7,5%։ Չեմ ասում պետական պարտքի աճի մասին, այդ դրա մասին բոլորս գիտենք, բայց ուշադրություն չենք դարձնում, որ համարյա երկու անգամ թանկացել է պետական պարտքի սպասարկումը։ Ինչի՞, որովհետև ունենք տաղանդավոր ֆինանսիստներ, որոնք ղեկավարում են մեր երկիրը։ Տաղանդավոր ֆինանսիստներ երկու անգամ թանկ է դառել իրանց տաղանդի ձեռքից։ Իրականում սա կոռուպցիա է, սա կոռուպցիա է եւ ժամանակը կբացահայտի, որ սա կոռուպցիա է, որ այն ինչ որ տեղի է ունենում մեր բոլորի հաշվին, դուք հասկացեք, որ տարեկան միլիարդ դոլար ուղղակի փող է վճարվում պետական պարտքի տոկոսների դիմաց։ Ես որպես թիվ արձանագրենք, հա։ Ուրեմն երկրորդ թիվը, որի մասին ձեզ ուզում եմ ասեմ։ Պետական մարմինների, կառավարման մարմինների ադմինիստրատիվ ծախսերը աճել են 2.5 անգամ, 59 միլիարդից 155 միլիարդ։ Ընդ որում, եթե 2018 թվականին շատ հասկանալի էր ինչքան էր, թիվը հայտնի էր, բյուջեի մի հատ sense բանով, տողով գրած էր։ Հիմա այս թիվը խառնած է հազարավոր տողերի մեջ, որ դու պետք է կանգնես հերթով փորձես հասկանաս, մինչև վերջը չես կարող հասկանաս, սա ինչ է իրականում, իրական ծառայությունն է, թե ադմինիստրատիվ ծախսեր է, դրա համար մենք վերցրել ենք ամենափոքր հնարավոր թիվը։ Ամենափոքր հնարավոր թիվը, օրինակ, պաշտպանության նախարարության բյուջեում այդ թիվը առանձնացված չէ ադմինիստրատիվ ծախս։ Ոստիկանության բյուջեում, ներքին գործերին առանձնացված չէ առանձին, դրա համար նույնիսկ չենք էլ հաշվել։ Վերցրել ենք 155 միլիարդը։ Ուրեմն տեսեք, եթե դուք պետական համակարգում եք աշխատում, ծախսերը աճել են 2.5 անգամ։ 2.5 անգամ, արձանագրենք այս թիվը։ Հաջորդ թիվը՝ կառավարության պահուստային ֆոնդը, այն ինչ որ կոչվում է պահուստային ֆոնդ։ Սա իրականում պահուստային ֆոնդ չի կառավարության, սա վարչապետի ջեբի փողն է։ Սա այն փողն է, որը ինքը ծախսում է ըստ իր հայեցողության, ինչի որտեվ ազգային ժողովը սա հայեցողական փող է, նա չի հաստատում այս փողը ինչ որ մի կոնկրետ նպատակի։ Նա սա թողնում է վարչապետի հայեցողությանը։ 2018 թվականին եղել է 25 միլիարդ, այս տարվա բյուջեում նախատեսված է 64 միլիարդ, ավելի քան 2.5 անգամ եւս աճել է այս փողը։ Այն, որը Նիկոլ Փաշինյանը հնարավորություն ունի իր հայեցողությամբ ծախսել ցանկացած բանի վրա։ Գիտեք ինչերի վրա է ծախսում օրինակ։ Օրինակ ծախսում է հեծի հարցով միջազգային արբիտրաժներում թանկարժեք իրավաբաններին վարձատրելու համար, որովհետև տենց խնդիր է ստեղծել, պետք է մեր գրպանից միլիոններ ծախսի, որպեսզի այդ խնդիրը ոչ միայն չլուծի, նույնիսկ չի լուծվելու այդ խնդիրը, ուղղակի ձգձգի։ Եվ մենք բոլորս վճարում ենք դրա համար, եւ առաջին հերթին այն թոշակառուները, որոնք թոշակ չեն ստանում։ Փոխարենը միլիոններ են գնում ինչ-որ իրավաբանների վրա։ Եվ ամենախայտառակ թիվը, որ ձեզ ուզում եմ ցույց տամ։ Ստեղ վարչապետի ենթակայությամբ գործող հիմնականում ներքին ռեպրեսիվ մեքենայի վրա ծախսերն են։ Ուրեմն 2018 թվականին մենք ունեցել ենք 3 մարմին՝ ազգային անվտանգությունը, քննչական կոմիտեն, պետական պաշտպանությունը։ Այս ընթացքում եւս 2 մարմին է դրանց վրա ավելացել՝ հակակոռուպցիոն կոմիտեն եւ արտաքին հետախուզությունը, որոնց ամեն մեկը ծնվել է իր համապատասխան մի մարմնից, հա։ Ծախսերը աճել են ավելի քան 3 անգամ, 29 միլիարդից դառել է 95 միլիարդ սրանց հավաքական ծախսերը։ Հաղթանակած դեմոկրատիայի բաստիոնում ռեպրեսիվ մարմինների վրա ծախսերը աճել են ինչ 3 անգամ։ Ինչի, որովհետև Նիկոլ Փաշինյանին պետք է այդ ռեպրեսիվ մեքենան կերակրել, որպեսզի պայքարի իր քաղաքական հակառակորդների դեմ։ Ում հաշվին։ Մեր կենսաթոշակառուների։ Մեր կենսաթոշակառուները պետք է սոված մնան, որպեսզի Նիկոլ Փաշինյանը նրանց անունից, ի դեպ, նրանց անունից պայքարի մեր բոլորի դեմ։ Ձերբակալի մեզ, գործեր հարուցի, դատարաններով քաշ տա եւ այլն։ Ավելի քան 3 անգամ ծախսերի ավելացում, հա։ Հիմա այս ամեն ինչը հաշվի առնելով, մենք համարում ենք, որ 2 տարում ավելի քան իրատեսական է կենսաթոշակները 50%-ով բարձրացնելը եւ այսուհետեւ դրանք ինդեքսավորելը նվազագույն սպառողական զամբյուղի հետ, որպեսզի մեր կենսաթոշակառուները իսկապես այնքան միջոց կարողանան ստանալ, որը նրանց հնարավորություն է տալիս նվազագույն կենսամակարդակ ունենալու, նվազագույն, հա, 50%-ը հաշվել ենք մենք մոտավորապես, սա 175 միլիարդ դրամ է տարեկան բյուջեից։ Ինչ ենք ասում 2 տարում, որովհետև մենք պոպուլիստ չենք, մենք Փաշինյան չենք, որ ասենք կգանք միանգամից կանենք, չէ, միանգամից չենք անում, 2 տարի է մեզ պետք դրա համար։ Որտեղից ենք վերցնելու այդ միջոցները։ Մոտավորապես 100 միլիարդ դրամը վերցնելու ենք 2 տարիների ընթացքում պետական բյուջեի բնականոն օրգանական աճից, որովհետև մենք տարեկան մոտավորապես 5% տնտեսական աճ ունենք, ունենք նաև բյուջեի եկամուտների որոշակի ավելացում հնայի նկատմամբ, որովհետև հավաքելիությունը աստիճանաբար բարձրանում է, եւ մենք գնահատում ենք, որ 2 տարիների ընթացքում էլ պետական բյուջեն կավելանա առնվազն եւս 500 միլիարդ դրամով։ Եվ մենք համեստաբար ասում ենք, այդ 500 միլիարդ դրամից 100 միլիարդը եկեք թիրախային ուղղենք կենսաթոշակների բարձրացման վրա, որ դեռ նախորդ տարիներին ոչ մի բան չենք արել։ Նախորդ տարիներին 7 տարվա ընթացքում ընդամենը 50 միլիարդով ենք բարձրացել, եկեք հիմա, այսպես ասած, ոնց որ լրացնենք այդ բանը։ 100 միլիարդ բարձրացնենք 2 տարում, բյուջեն 500 միլիարդով ավելանալու է։ Հաջորդը 35 միլիարդ դրամով կկրճատենք պետական պարտքի սպասարկման ծախսերը, ինչպես պետական պարտքը ռեստրուկտուրիզացիա անելով, թանկարժեք պետական պարտքը փոխարինելով ավելի էժան պետական պարտքով, դա հնարավոր է, եթե հրաժարվենք այն կոռուպցիոն սխեմաներից, որոնք հիմա գործում են։ Երրորդը, պետական մարմինների ծախսերը կպակասացնենք ընդամենը 10%-ով։ Ընդամենը 10, դա բացարձակ իրատեսական է, ես ինքս նախկինում զբաղվել եմ դրանով, իրատեսական է 30%-ով էլ պակասացնել, բայց որպեսզի այդպես շատ կտրուկ որևէ բան մենք չանենք, ընդամենը պարգևավճարները մի քիչ կպակասացնենք, 10%-ով արդեն ծախսերը կպակասացվի։ Պարգևավճարներն են, թանկարժեք մեքենաներն են, թանկարժեք գրասենյակներն են, թանկարժեք ուղևորություններն են եւ այլն։ Ռեպրեսիվ մեկ մարմինները, սա կառավարման մարմիններն են, ռեպրեսիվ մարմինները եւս 10% դրանց ծախսերը, որը ակնհայտ է, որ դրանք իրար իրականում կրկնում են, նույն խնդիրը լուծվում է եւ ԱԱՑ-ում եւ ասենք քննչական կոմիտեում եւ այլն, հանգիստ կարելի է 10%-ով պակասացնել։ Եվ վերջապես 10%-ով, չէ, ներողություն, 20%-ով էլ կպակասացնենք վարչապետի պահուստային ֆոնդը։ Կպակասացնենք վարչապետի պահուստային ֆոնդը միասին վերցրած, սա տալիս է այն 175 միլիարդ դրամը, որը մեզ հնարավորություն կտա մեր կենսաթոշակառուների կենսաթոշակները միջին հաշվով 50%-ով բարձրացնել եւ դրանից հետո նորից ուզում եմ կրկնեմ, մշտապես ամեն տարի ինդեքսավորել նվազագույն սպառողական զամբյուղ, որպեսզի մենք իրենց ապահովենք նվազագույն կենսաթոշակ եւ նվազագույն կենսակերպ։ Հիմա ինչ ենք մենք սա հետ կապված անելու։ Հաջորդ շաբաթվանից սկսած մենք օգտվելով հանրագրերի մասին օրենքից Հայաստանի Հանրապետության կսկսենք ստորագրահավաք հանրագրի տակ, որով մենք կդիմենք այս գործող իշխանություններին պահանջով 50%-ով բարձրացնել, կետ առաջին 50%-ով բարձրացնել կենսաթոշակները միջին եւ երկրորդ կետ, այսուհետեւ դրանք մշտապես ինդեքսավորել նվազագույն սպառողական զամբյուղի հետ։ Եթե մեր հանրագրի անպատասխան մնա, իսկ այս իշխանության անպատասխանատվությունը հաշվի առնելով կարելի է ենթադրել մեծ հավանականությամբ, որ այդպես էլ կլինի, մենք հաջորդ տարվա համապետական ընտրություններին գնալու ենք մասնավորապես հենց այս օրակարգով։ Մեր բոլոր կես միլիոն կենսաթոշակառուների համար 50%, երկու տարվա մեջ 50% կենսաթոշակների աճ ապահովելու խոստումով, առավելևս որ մենք շատ իրատեսականորեն պատկերացնում ենք այդ խոստումը ինչպես են կատարելու։ Չենք ասում 5 անգամ, տեսեք, չենք ասում 10 անգամ, չենք ասում 2 անգամ, նույնիսկ ասում ենք 50%-ով 2 տարում եւ այնուհետեւ ինդեքսացիա։ Դա շատ իրատեսական է եւ դա մեր քաղաքական օրակարգի կարևորագույն առանցքային կետերից մեկն է լինելու համապետական ընտրություններին։